Բարև ձեզ, Շանթ Գյումրիի եթերում հորիզոնը շարունակում իր աշխատանքը մայիսի 19-ը չորեքշաբթի կարևոր սեմ շարադրանքով։ Հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակի շուրջ այսօր շարունակվող բանակցություններին ադրբեջանական կողմը չի ներկայացել, այս մասին հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Դուշանբեում տեղի ունեցել հավաքական անվտանգության պայմանագրի արտաքին գործերի նախարարների խորհրդի նեղ կազմով նիստ, քննարկվել են Սյունիքի մարզում ստեղծված սահմանային իրավիճակի անհրաժեշտ դեպքում գործողությունների իրականացման հարցերը։ Ռուսաստանը կարող է միջնորդ դառնալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման հարցերի քննարկման ժամանակ, Սերգեյ Լավրովի հայտարարությունը ՀԱՊԿ նիստում։ Տարեցների տուն ինտերնատը վերակազմավորվել է շուրջօրյա խնամքի կենտրոնի, շահառուների նոր կարգով ընդունելության այլ ծառայությունների կազմակերպման գործառույթներ իրականացնում է հայկական Կարմիր խաչի ընկերությունը։ Զբոսաշրջիկների հոսքը դեպի Շիրակ կրկին ակտիվանում է, բայց այստեղ մնալու ժամանակը չի փոխվում։ Հյուրերը սահմանափակվում են 1 կամ 2 օրյա այցելություններով։ Այսօր ժամը 14-ին պետք է շարունակվեին ադրբեջանական զինված ուժերի կողմից հայ-ադրբեջանական սահմանին իրականացված սադրանքի հետևանքով ստեղծված իրադրության խաղաղ հանգուցալուծման շուրջ բանակցությունները։ Չնայած վաղօրոք ձեռք բերված պայմանավորվածությանը, ադրբեջանական կողմը բանակցություններին չի ներկայացել։ Այս մասին հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Ավելի վաղ Պաշտպանության նախարարությունը տեղեկացրել էր, որ Հայաստանի սահմաններին ադրբեջանական սադրանքից հետո իրադրությունը էական փոփոխություններ չի կրել։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ սադրանքի իրականացման բոլոր ուղղություններում թե տարածքները, թե ադրբեջանցի զինվորականները եւ թե նրանց ապահովման հնարավոր ուղիները շարունակում են մնալ հայկական ուժերի լիարժեք վերահսկողության տակ։ Ավելին, ըստ պաշտոնական հաղորդագրության նախորդ 2 օրերին Հայաստանի զինված ուժերի հավելյալ ստորաբաժանումներ են բացազատվել տեղանքում, իսպառ զրկելով ադրբեջանցիներին նույնիսկ տեսականորեն որևէ գործողություն իրականացնելու հնարավորությունից, որպես իրադրության խելամիտ լուծում թողնելով բացառապես վերադարձը ելման դիրքեր։ Նախարարությունը միևնույն ժամանակ նախազգուշացնում է, որ ողջամիտ ժամկետներում լուծման բացակայության դեպքում Հայաստանի զինված ուժերն իրավունք է վերապահում խնդիրը կարգավորել այդ թվում նաև ուժային տարբերակով։ Դուշանբեում անցկացվել է հավաքական անվտանգության պայմանագրի արտաքին գործերի նախարարների խորհրդի նեղ կազմով նիստ։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Հայաստանի արտգործնախարարի խոսնակ Աննա Նաղդալյանը։ Հիշեցնենք, որ սահմաններին ադրբեջանական սադրանքից հետո Հայաստանը պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին պայմանագրով նախատեսված խորհրդակցությունների մեկնարկի համար։ Կազմակերպությունը մինչ այս հայտարարություն էր տարածել, նշելով, որ ուշադիր հետևում են Հայաստանի Սյունիքի մարզի սահմանային իրավիճակի զարգացմանը եւ իրավիճակի զարգացումից ելնելով անհրաժեշտության դեպքում գործողություններ կկիրառվեն համապատասխան հավաքական անվտանգության պայմանագրի դրույթներին ու ՀԱՊԿ-ի կանոնադրությանը։ ՀԱՊԿ-ի արտգործնախարարների հանդիպման ժամանակ քննարկվել է հայ-ադրբեջանական սահմանից ստեղծված իրավիճակը։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Տաջիկստանի իր գործընկերոջ հետ մամուլի ասուլիսի ժամանակ։ Լավրովը նաև նշել է, որ Ռուսաստանը կարող է միջնորդ դառնալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման հարցերի քննարկման ժամանակ։ Մենք երեկ ոչ պաշտոնական ռեժիմով արդեն սկսել ենք ՀԱՊԿ-ի արտգործնախարարների աշխատանքը։ Հանդիպման ընթացքում, որը կազմակերպվել է երեկոյան, մենք դիտարկել ենք մեր հայաստանցի գործընկերների խնդրանքը։ Այդ դիմումի հիման վրա մենք քննարկել ենք Երևանի եւ Բաքվի միջև հարաբերությունների շուրջ ստեղծված իրավիճակը։ Մենք մեր հերթին մեր ընկերներին մանրամասն տեղեկացրել ենք այն մասին, թե ինչ ջանքեր է գործադրում Ռուսաստանի Դաշնությունը միջադեպի կարգավորման համար, որն առաջացել է պետական սահմանի միջազգային իրավական ձևակերպման բացակայության պատճառով։ Կողմերի հետ նախնական համաձայնությամբ Ռուսաստանի Դաշնությունն առաջարկել է աջակցել սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների սկզբում եւ ընթացքում, հանդես գալով նախաձեռնությամբ, որպեսզի այդ նպատակով ստեղծվի հայ-ադրբեջանական համատեղ հանձնաժողով, որին Ռուսաստանը կարող է մասնակցել որպես խորհրդատու, եթե ցանկանում եք միջնորդ։ Աշխատանքներ սկսելու Ռուսաստանի առաջարկին պատասխան Հայաստանի Հանրապետությունը ընդգծել է նման աշխատանքներ նախաձեռնելուց առաջ Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչների դուրսբերման անհրաժեշտությունը։ Այս մասին հայտնել է Անվտանգության խորհրդի քարտուղարը։ Ըստ Արմեն Գրիգորյանի, դրանից հետո միայն պայմաններ կստեղծվեն նման քննարկումների համար։ Բարձր են գնահատում ռուսական կողմի ջանքերը ստեղծված իրավիճակի հանգուցալուծմանը նպաստելու ուղղությամբ։ Պատրաստակամություն հայտնելով շարունակել սերտ համագործակցությունը, միաժամանակ ընդգծում ենք, որ Հայաստանի Հանրապետության համար տարածքային ամբողջականության լիարժեք պահպանումը քննարկման առարկա չի կարող լինել, ասել է Արմեն Գրիգորյանը։
Մեր դիրքորոշումը հստակ եւ միանշանակ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, մեր առաջնային մոտեցումն ու նպատակն է իրավիճակը լուծել դիվանագիտական ճանապարհով։ Այս մասին հայտարարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը քիչ առաջ անցկացրած կառավարության խորհրդակցության ժամանակ։ Պաշտպանության նախարարությունը ամենօրյա ռեժիմով տեղեկատվություն է տալիս հանրությանը ստեղծված իրավիճակի մասին, իրադրությունը կայուն է, բայց լարված, բայց մյուս կողմից պետք է ընդգծեմ, որ անընդունելի մեզ համար, որովհետև մեր դիրքորոշումը հստակ է եւ միանշանակ, Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, իհարկե մեր զինված ուժերը իրականացնում են մարտավարական բնույթի գործողություններ, բայց մեր դիրքորոշումը այն է, որ այս իրավիճակը պետք է լուծվի դիվանագիտական ճանապարհով, խաղաղ ճանապարհով, եւ սա մեր առաջնային մոտեցումը եւ նպատակն է։ Դուք տեղյակ եք, որ մենք դիմել ենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ընթացակարգերով որոշակի գործառույթներ իրականացնելու հարցով, մասնավորապես գիտեք, որ գոյություն ունի ճգնաժամային իրավիճակներում արձագանքման հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության կանոնակարգ եւ մենք այդ կանոնակարգին համաձայն գործողություններ իրականացնելու ենք։ Ընդհանուր առմամբ մենք շարունակում ենք կոնսուլտացիաները հապկ շրջանակներում, գուցե գործընթացը ցանկալի արագությամբ չի ընթանում, բայց հավաքական անվտանգության մեխանիզմները կան եւ մենք շարունակում ենք հետեւական աշխատանքը դրանք գործարկելու ուղղությամբ, նաեւ շարունակելու ենք դիվանագիտական ջանքերի գործադրումը, միջազգային հանրությանը իրադրության մասին ամբողջական տեղեկատվություն տալու եւ Ադրբեջանի վրա միջազգային ճնշումը մեծացնելու ուղղությամբ շարունակելու ենք բնականաբար աշխատանքը մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ։ Տեղյակ եք նաեւ, որ աջակցության խնդրանքով դիմել եմ Ռուսաստանի նախագահին եւ կոնսուլտացիաները այս ուղղությամբ նույնպես կշարունակվեն։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանի գործողությունները համարում եմ ապակառուցողական, նրանք տարածաշրջանի լարվածությունը ավելացնելուն միտված քայլեր են ձեռնարկում։ Մեր գնահատումն այն է, որ նրանք այս գործողություններով փորձում են վիժեցնել նոյեմբերի 9-ին եւ հունվարի 11-ին հայտարարությունների հետագա իրագործումը։ Հիշեցնեմ, հունվարի 11-ի հայտարարությունը վերաբերվում էր տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը եւ տարանցիկ բեռնափոխադրման հարցերի կարգավորմանը։ Ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն շահագրգիռ է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմամբ, այլև սա համարում ենք մեզ համար կարևոր տնտեսական առաջնահերթություններից մեկը, բայց նաեւ ուզում եմ կրկին անգամ ընդգծել, որ Հայաստանը երբեք չի քննարկել եւ չի քննարկելու միջանցքային որևէ տրամաբանություն։ Մենք խոսում ենք տարածաշրջանի կոմունիկացիաների բացման մասին եւ ընդհանուր առմամբ ասեմ ձեզ, մեր տպավորությունը այն էր եւ շարունակում է այն մնալ, որ եռակողմ հանձնաժողովը Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի կողմից գլխավորվող բավականին արդյունավետ եւ կառուցողական աշխատանք է տարել եւ մնում է այդ աշխատանքների արդյունքները իմպլեմենտացնելու մասին մտածել եւ տարօրինակ է, որ այդ փուլում իրագործվեց այս սադրանքը, ելի կրկին ուզում եմ ընդգծել, որովհետեւ շատ կարեւոր է այսպես ասած թացը չորից տարբերել։ Տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը ոչ միայն ընդունելի է Հայաստանի Հանրապետության համար, այլ մեզ համար կարևոր առաջնահերթություն է, որովհետև այն պայմանավորվածությունները, որ մենք ունենք, համաձայն այդ պայմանավորվածությունների Հայաստանը ստանում է երկաթուղային հաղորդակցություն Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Իհարկե նաև Ադրբեջանն է ստանում երկաթուղային հաղորդակցություն Նախճեվանի հետ։ Խոսքը բեռնափոխադրումների մասին է իհարկե,
Եվ իհարկե հետագայում նաև ընդհանուր իրավիճակի կարգավորման դեպքում կարելի է քննարկել նաև այդ ուղղություններով ուղևորափոխադրումների հարցը, ինչ եմ ասում, մենք պետք է տարբերակենք իրարից, որովհետև ճանապարհների բացումը, այո, մեզ համար կարևոր է։ Մենք հունվարի 11-ի հայտարարությունը ստորագրել ենք, քանի որ այդ հայտարարությունը բխում է մեր շահերից, մենք հետևողականորեն աշխատելու ենք տարածաշրջանի կոմունիկացիաների բացման ուղղությամբ, բայց ինչու եմ ես այս մասին ասում, որովհետև ես զգում եմ, որ հանրային դիսկուրսում փորձ է արվում սա նույնականացնել ինչ որ միջանցքների մասին խոսակցության հետ։ Միջանցքային տրամաբանությամբ հարց Հայաստանի Հանրապետությունը չի քննարկել, չի քննարկում եւ չի քննարկելու։ Ուզում եմ նաև ընդգծել հետևյալը, որ հարցի էությունը հենց այսպիսին է եւ մենք հենց այդ տրամաբանությամբ ենք առաջնորդվելու, ինչ վերաբերվում է սահմանային իրադրությանը, կրկին ասում եմ, որ մեզ համար դիրքորոշումը միանշանակ է Ադրբեջանի զինված ուժերը պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ տվյալ դեպքում դեմարկացիայի եւ դիլիմիտացիայի մասին խոսակցությունները տեղին չեն եւ կրկին ուզում եմ ընդգծել, որ Հայաստանը դիվանագիտական ջանքերը շարունակում է հարցը լուծելու համար, իհարկե սա չի նշանակում, որ մեր զինված ուժերը անգործության են մատնված, զինված ուժերն էլ իրենց հերթին իրականացնում են մարտավարական բնույթի գործողություններ, բայց մեր առաջնահերթությունն է եւ խնդիրն է, որ թույլ չտալ, որ իրավիճակը որևէ ձևով դուրս գա վերահսկողությունից։ Հնդկաստանը մտահոգությամբ է հետևում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին տիրող իրադրությանը։ Այս մասին է հայտարարել Հնդկաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը՝ ի պատասխան հայ-ադրբեջանական սահմանի վերաբերյալ լրատվամիջոցների հարցումների։ Մասնավորապես ասվել է, մեջբերում ենք, ռազմական տեղաշարժերի միջոցով սահմանային խախտումները կարող են ապակայունացնել իրավիճակն ու հանգեցնել ռազմական գործողությունների վերսկսման։ Հորդորում ենք խախտած կողմին անապահ հետ քաշել զինված ուժերն ու կասեցնել ցանկացած հետագա սադրանք։ Հնդկաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը ընդգծել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղությունն ու կայունությունը կարևոր են տարածաշրջանային անվտանգության հեռանկարում։ 4 կուսակցություններ հայտարարել են ազատ հայրենիք դաշինքով արտահերթ ընտրությունների մասնակցելու մտադրության մասին։ Դաշինքին անդամակցել են ազգային ինքնորոշում միավորում, արդարություն ժողովրդավարական հայրենիք, հայ կառուցողական եւ պահպանողական կուսակցությունները։ Դաշինքի տարածած հայտարարությունում նշում է, որ այն բաց է ազատ հայրենիքի կազմակերպական սկզբունքները եւ քաղաքակրթական կողմնորոշում ընդունող բոլոր քաղաքական ուժերի համար։ Հայաստանում կորոնավիրուսի 229 նոր դեպք է արձանագրվել։ Դա կազմում է թեստավորվածների մոտ 6.5%-ը, մահացել է 14 հիվանդ, որից 3-ն այլ պատճառներով։ Այսպիսով համաճարակի սկզբից մինչ օրս Հայաստանում հաստատվել է վարակի 221.368 դեպք, մահացել է 5.424 մարդ, 1067-ն այլ պատճառով։ Այս պահին Հայաստանում բուժում ստանում է 6.436 հիվանդ։ Գյումրիի տուն-ինտերնատի լուծարումից հետո 1 տարի է բնակիչների խնամքի գործառույթ իրականացնում է հայկական Կարմիր խաչը։ Առաջին փոփոխությունը, որ կատարվել է տուն-ինտերնատում, վերակազմակերպումներ հայկական Կարմիր խաչի Գյումրիի շուրջօրյա խնամքի կենտրոնի։ Եվ ըստ այդմ նաև փոխվելու էր շահառուների ընդունելության եւ սննդի ապահովման կարգը։ Հաջորդը, որ պետք է տեղի ունենար, դա շենքային պայմանների բարելավումն էր։ Ծրագրի այս բաղադրիչը դեռ չի մեկնարկել։ Համավարակի սահմանափակումները ձգձգել են նախագծային աշխատանքները։ Գյումրիի տուն-ինտերնատի կարգավիճակից անցումը շուրջօրյա խնամքի կենտրոնի փոխել է նաև շահառուների կարգավիճակը, ինչը ենթադրում է, որ տեղում խնամվողների ընտրությունը այլ չափորոշիչներով է լինելու։ Հայկական Կարմիր խաչը խնամվողների բժշկական փաստաթղթերի ուսումնասիրություն է կատարել։ Պարզվել է, որ նախկին տուն-ինտերնատի բնակիչների մեծ մասը չափորոշիչներին չի բավարարել, միայն տարեցներ չեն եղել շուրջօրյա խնամք ստացողները։ Կենտրոնը իր բնույթով երբեք ծերանոց չի եղել։ Այստեղի շահառուներ հանդիսացել են եւ նախկինում եւ հիմա 18 տարին լրացած խնամքի կարիք ունեցող հաշմանդամները եւ տարեցները։
Այժմ որպես խնամքի կենտրոն խնամվողների տարիքային սահմանափակում որպես այդպիսին չի գործելու։ Հայկական Կարմիր խաչի շուրջօրյա խնամքի կենտրոնն էլ առաջնորդվում է իր հստակ չափորոշիչներով, որոնք խնամքի կենտրոնի գործունեության կազմակերպման հիմքում են։ Ամենակարևորը նա պետք է ունենա խնամքի կարիք, չունենա անհրաժեշտ երաշխավորված խնամող, պետք է լինի 18 տարին լրացած, մինչև 65 տարեկան հաշմանդամ, առաջի կամ երկրորդ, երրորդ խմբերի եւ 65-ից բարձր խնամքի կարիք ունեցող տարեց։ Կարող եմ ասել, ինչ որ դեպքերում մեզ մոտ չենք ընդունի, դա առաջին հերթին հոգեկան հիվանդություններ, նարկոմաններ եւ ալկոհոլիկներ, այսպես ասած, նարկոդիսպանսերում գրանցվածներ։ Շահառուի ընդունելության գործընթացը եւս այլ կարգով է։ Քաղաքացին չի կարող անձամբ կենտրոն դիմել։ Սա նախկինում էր, երբ վերջինիս կարգավիճակից ելնելով ընդունում էին, հետո փաստաթղթերն ուղարկում ուսումնասիրության, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն։ Սոցիալական աջակցության արդեն միասնական գրասենյակ պետք է դիմեմ ավապրելի 1-ից, դիմում են միասնական գրասենյակ, որտեղից որ անհրաժեշտ փաստաթղթերը հավաքելուց հետո նախարարությունը տալիս է համապատասխան ուղեգիրից հետո ուղեգրով արդեն մենք շահառուին ընդունում ենք։ Որպես շուրջօրյա գործող խնամքի կենտրոն բուժսպասարկման եւ սննդի մատակարարման ընթացակարգերը եւս տարբեր են։ Ներկայում խնամվողների թիվը 144-ն է, որոնց խնամքը լիարժեք կազմակերպելու համար խնամվող բուժաշխատողների քանակն է ավելացել։ Խնամքի կենտրոնում նախկին աշխատողների 90%-ն իր տեղում է, որոնք աշխատում են շուրջօրյա գրաֆիկով։ Նախկինում 2 խնամողներ էին հերթապահում, շուրջ 160 հոգի շահառուների համար, 2020 թվականի մայիսի 1-ից նրանց թիվը հասցվեց 6-ի, այսինքն 6-ը խնամող ամեն մասնաշենքին իր խնամողը շուրջօրյա 24-ժամյա հերթապահություն են կատարում։ Խնամքի կենտրոնում նաև կորոնավիրուսի դեմ պատվաստումներ են սկսել, որի բնակիչները համարվում են նաև խոցելի խմբի անձինք, պատվաստումներն առաջնահերթ այստեղ են կատարվում։ Օրեկան 10 շահառուի ըստ ցանկության մենք ներարկում ենք, մինչև այժմ ոչ մի բարդություններ չենք ունեցել։ Հայկական Կարմիր խաչի ընկերությունը պարտավորություն ունի այս փուլում 163 միլիոն դրամի ներդրման շրջանակներում ծառայությունների որակի կացության պայմանների բարելավում իրականացնել։ Ծառայությունների մասով խնդիրների մեծ մասը կարգավորվել է։ Կացության պայմաններում շենքային նորոգումների մասով աշխատանքները դեռ չեն մեկնարկել։ Համավարակի պատճառով գործը ցկցկվում է։ Նախատեսվում է շենքի 6 բնակելի հատվածներից 4-ում վերանորոգում կատարել։ Դրանցից մեկը հարմարեցնել անկողնային խնամքի կարիք ունեցողներին։ Աշխատանքներն առայժմ նախագծային փուլում են։ Էլիսա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Շիրակի մարզում, մասնավորապես Գյումրիում նորից ակտիվանում են զբոսաշրջային այցելությունները։ 2020-ին երկրում ստեղծված իրադրություններով պայմանավորված օտարերկրյա զբոսաշրջիկների հոսք չեղավ։ Փոխարենը ներքին туриզմի առումով Գյումրին ու մարզը դարձան ցանկալի ուղղություններ։ Այս տարի տուրօպերատորները սպասում են օտարերկրացիների, միայն թե ավելի երկար, ոչ 1 կամ 2 օրով։ Շիրակում մնալու համար այցելուներին տարբեր առաջարկներ են պետք, այդ թվում այստեղից էքսկուրսիաների կազմակերպում Հայաստանի այլ վայրեր։ Մարզը նորից պահանջված զբոսաշրջային ուղղություն է դառնում, իսկ այցելուների նախընտրությունն այստեղ մնալու միջինում 2-3 օր է։ Գիշերակացի համար հենց այդքան է տեղ ամրագրում զբոսաշրջիկը, հասցնելով այդ կարճ օրերում պատմամշակութային վայրերի միայն մի մասին ծանոթանալ։ Այցելուների տեղաշարժի, մնալու օրերի, այսպես ասած, վիճակագիրներն այս քաղաքում հիմնականում հյուրատների տերերն են։ Ունենք այն զբոսաշրջիկները, որոնք որ գյումրեցիներ են եղել, գնացել են տարբեր տեղեր ապրելու, մի արդեն հետ կգան որպես զբոսաշրջիկ, հիմնական երկար մնացողներն իրանք են, իսկ որպես այլ երկրներից որպես զբոսաշրջիկ որ կգան երկիրը նայելու, հենց մարզը նայելու, 1 գիշեր, 2 գիշեր, հիմնական ինչ-որ տրանզիտ։ Կարճ այցելությունը երկարաժամկետով, ասենք 1 շաբաթով փոխարինելու համար առաջարկների, ծառայությունների բազմազանություն են ակնկալում օտարերկրացի զբոսաշրջիկները։ Գյումրիում հյուր եկածներին շատ բաներ են դուր գալիս, բայց նաև թվարկում են այն նախադրյալները, որոնք լինելու պարագայում մարզում ավելի շատ ժամանակ անցկացնեին։ Учитывая, знаете, климат, возможно, побольше каких-то
мест, где можно посидеть в тени. Կլիման հաշվի առնելով երևի ավելի ցանկալի է զով տեղերը շատ լինեն, օրինակ լողավազանները, ինչ որ ժամանցային նման վայրերը։ Հետո էքսկուրսիաներ, պատկերասրահները, ճիշտ է, դրանք շատ են, բայց այստեղ վարպետներն էլ են շատ։ Մենք կուզենայինք նրանցից վարպետաց դասեր ստանալ։ Было бы здорово. Շատ լավ կլիներ այլ քաղաքներ էքսկուրսիա գնալու հնարավորություն լիներ։ Ես գիտեմ, Հայաստանում շատ են գեղեցիկ ու տեսարժան վայրերը։ Եթե այդպիսի հնարավորություններ լինեին այստեղից, մենք էլ կօգտվեինք, թե չէ մի տեսակ անհարմար է։ Գալիս ենք սկզբից Երևան եւ միայն Երևանից ենք էքսկուրսիաների գնում։ Ամեն դեպքում մարզում զբոսաշրջիկին, այսպես ասած, զբաղեցնելու խնդիրը բաց է դեր մեր մոտ։ Չենք կարող մենք 3-4 օրից կամ 5 օրից ավել զբոսաշրջիկին նորություններ ամեն անգամ որևէ նոր բան առաջարկենք։ Ուստի շուտ սպառվում է առաջարկները եւ կամ պետք է կրկնվեն կամ հետաքրքրությունը արդեն սպառվում է եւ զբոսաշրջիկը փորձում է նոր հետաքրքրություններ, նոր ինչ-որ նորություն, որը բնականաբար մեր մարզի ենթակառուցվածքների մարզի պայմանները չի կարող ապահովել, որ ասենք տուրիստը կամ խումբը կա 10 օր մնա մարզում, միայն մարզից դուրս չլինի, իսկ եթե գիշերակաց են անցկացնում մարզում, կարող ենք մարզից այլ մարզեր իրականացնում ենք տուրեր։ Այնուամենայնիվ մարզից էքսկուրսիաների հնարավորություն կա։ Գոռ Թորոսյանը զբոսաշրջային օպերատոր է։ Էքսկուրսիաներ կազմակերպում է մարզում ու մարզից դուրս։ Շրջագայությունները միայն դրսի հյուրերի համար չեն։ Եթե համեմատական տնենք, որն է ավելի ակտիվ տեղի բնակիչները, թե տուրիզմը, տեղի բնակիչները ավելի ակտիվ են, բայց կարելի ասել, որ օդա երկացիներ բավականին կան, հիմնականում ռուսախոս, Ռուսաստանից եկածները, որ գալիս են մարզում գիշերակաց էստեղ են անցկացնում քաղաքում եւ մարզից են ուզում օգտվել այդ ծառայություններից։ Մարզում նաև շատ են արտագնաց զբոսաշրջության մեջ մասնագիտացած կազմակերպությունները։ Նախորդ տարի համաճարակով պայմանավորված նույն ընկերությունները սկսեցին ներքին туриզմի փաթեթներ եւս առաջարկել, որում դարձյալ նախընտրելի ուղղությունը Շիրակի մարզն է եղել։ Հիմա հաճախորդների թվից չեն բողոքում։ Արտագնան էլ ինչ որ կայնացնելով մեկը դոմ ներքնայի վրա աշխատանք, փաստորեն կստացվի ու շատ լավ կստացվի։ Զբոսաշրջային ավելի մեծ հոսք են ակնկալում հունիս ամսին, երբ Ռուսաստանից Հայաստան շաբաթական թռիչքները կավելանան, իսկ բոլոր ուղղություններից օդային ճանապարհը բերում է դեպի Շիրակ օդանավակայան։ Այս պայն Սոչին, Կրասնոդարը, Ռոստովը, մի խոսքով արդեն Գյումրի կուկան է տուրիստները։ Նոր ստեղից սկիզբ կուկա, որ մենք իրանց ուր տանենք։ Իսկ որ եթե կուկան Երևան, արդեն Գյումրեցին այդտեղ անելու բան չուներ։ Միանշանակ Երևան ու ընդեղանց տուր ընկերությունները իրանց կառաջարկեն ուր էշտան։ Իսկ մենք ստեղ կանանք 3 օր իրանց ծեր ասածի պես 4 օր Գյումրիում զբոսնեն ու առաջարկենք իրանց մարզից դուրս տուրեր։ Զբոսաշրջիկն առաջինը Գյումրի կգա, բայց մարզի աշխարհագրական դիրքն իր դերն ունենալու է։ Բյուջետային զբոսաշրջիկին Երևանից ավելի հարմար է լինելու Հայաստանը բացահայտել։ Մեր մոդից Սյունիք գնալու համար պիտի անցնեն 5 մարզ, որ հասնեն Սյունիք, 5-6 մարզ, իսկ այնտեղից մի հատ Արարատյան դաշտավայրը Սյունիքում է։ Մարզում զբոսաշրջիկների պակաս չկա, միայն թե ավելի երկար այստեղ պահելու համար զբաղվածության ապահովումից առաջարկվող էքսկուրսիաներից բացի մասնագետները ենթակառուցվածքների ու բարեկարգ ճանապարհների խնդիրն են առաջ բերում։ Դա ունեցած էսթետիկայից բացի ռուսների համար անվտանգ զգալու, իսկ եվրոպացիների համար հաշվարկած ժամանակից չշեղվելու միջոց է նաև։ Շանթ Գյումրի հորիզոն։ Մայիսի 21-ի եւ 22-ին Հայաստանում անոմալ շոկ է կանխատեսվում։ Հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնից հայտնում են, որ այսօրվանից սկսած մինչև մայիսի 21-ը հանրապետության ամբողջ տարածքում ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 7 աստիճանով, մայիսի 21-ին հասնելով ռեկորդային ցուցանիշների։ Երևույթը պայմանավորված է արաբական անապատներից արևադարձային տաք օդի ալիքի ներթափանցմամբ։ Հանրապետության ամբողջ տարածքում օդի ջերմաստիճանը կլիմայական նորմայից բարձր կլինի 8-ից 10 աստիճանով։ Ջերմաստիճանը կսկսի նվազել մայիսի 23-ից սկսած, ուղեկցվելով ամպրոպային բնույթի կարճատև անձրևներով։ Ցանկացեք նաև մարզական նորությունները, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։